Սպասված աշխատավարձին Արջին բանկն անսպասելի հնարավորություններ է գումարել։ Հայաստանի խոշորագույն բանկերից մեկը հարստացրել է քարտային բիզնեսի ծառայությունները։ Իր քարտերով աշխատավարձից բացի մի շարք արտոնություններ է տրամադրում։ Արտոնյալ պայմաններով արկավորում, մինչև 10 տարի ժամկետով, մինչև աշխատավարձի տասնապատիկը, ունենալ անվճար ապահովագրություն, վերաֆինանսավորել այլ բանկերում առկա պարտավորությունները, ինչպես նաև բանկի ավանդային և վարկային ծառայությունների մասով ստանալ արտոնություններ։ Անխտիր բոլոր հաճախորդներին, անկախ պաշտոնից ու աշխատավարձի չափից, բանկը ծառայությունը մատուցում է հավասար սկզբունքով։ Արջին բանկը կարող է որոշումը կայացնել 10 րոպեում և վարկը տրամադրել 1-2 օրում։ Նաև հեշտացրել են պայմանները։ Պարզեցրել ենք բանկին ներկայացվող տեղեկանքների, անհրաժեշտ տեղեկանքների բլոկը, և որոշ դեպքերում մենք հաճախորդներից նման տեղեկանքներ չենք ուզելու, քանի որ հնարավորություն ունենք առանց այդ թղթերի ստուգելու և ստանալու ամբողջ անհրաժեշտ տեղեկատվությունը։ Օրինակ, շատ դեպքերում բանկը չի պահանջի տեղեկանքներ աշխատավայրից կամ աշխատավարձի չափի մասին։ Բանկային նոր պրոդուկտը հաճախորդները լավ են ընդունել։ Միայն առաջին եռամսյակում նախորդ տարվա հունվար-մարտի համեմատ կիսով չափ ավելացել է Արջին բանկի հետ գործակցող կազմակերպությունների թիվը։ Աշխատավարձային նախագծով վարկավորվածների քանակը 110%-ով, նաև 55%-ով ավելի շատ դեբետային քարտեր են վաճառվել։ Նույնիսկ հանգստի այս թե շրջանում դրամատունը նոր ակցիա է անում արցակուրտային Արջին բանկից։ Արմինե Ուդումյան, Վաճագան Պետրոսյան, Օրակարգ։